Երբ որ անկախության հռչակագրին է անդրադառնում սահմանադրական դատարանը եւ ասում է, որ անկախության հռչակագիրը սահմանադրության հետ նույնական չէ, նույն փաստաթուղթը չեն եւ ստեղության ասում է այն, ինչ վարչապետն է ասում, արդյոք սրանով հարատվում են փորձի առում հարատեք փաստի հասկացում։ Չէ, հակառակն է տեղի ունենում, երբ որ մենք որևիցե փաստաթուղթ քննարկում ենք կամ բարձրաձայն դրա մասին կարծիք ենք հայտնում, դա մենք նախապես նայում ենք, արդյոք դա մեր սահմանադրության հետ որևիցե խնդիր կարող է առաջացնել, թե ոչ։ Եվ հետագայում արդեն սահմանադրական դատարանը իր որոշումն է կայացնում եւ ներողություն եմ խնդրում, բայց որևիցե ձևով կասկածի տակ դնել անաչառությունը տեղին չի, որովհետև բազմաթիվ դեպքերի օրինակներ կարող են բերել, որ իշխանության կարծիքը եւ քաղաքական մտնոլորտը եւ սահմանադրական դատարանի որոշումը հակառակ պատկերն են ունեցել, բայց այս պարագայում հաշվի առնելով, որ խոսքը իրավական գործընթացի մասին է, բնական է մենք քննարկելիս եւ այն մարդիկ, ովքեր որ անմիջականորեն զբաղվում են այդ քննարկումներով, նախապես նայում ենք, որ հանկարծակի այնպես բան չլինի, որ մեր սահմանադրությունը հակասի եւ չէ, նման բան չկա։ Այսինքն Ադրբեջանը չի կարող պատճառներ բռնել եւ ասել, որ Հայաստանի սահմանադրության մեջ կան տարածքային պահանջներ Ադրբեջանի նկատմամբ։ Դե դրա պատասխանը բազմիցս տվել ենք նախ եւ առաջ, դե ասում եմ, բանի մեջ նույն հարցակագրի մեջ կա, որ ազգային ժողովը զորքերը եւ ոստիկանական զորքերը ենթարկվում են ազգային ժողովին եւ բազմաթիվ դրույթներ կան, ինչպես նաեւ հենց այդ նույն համաձայնագրի, նույն պայմանագրի մեջ, որը որ առաջ բանի մեջ, համաձայնագրի մեջ նաեւ, ես խաղաղության պայմանագիրը այս դեպքում նկատի ունեմ, նշված է, որ դա ավելի վեր է լինելու, քան մնացած բոլոր իրավական փաստաթղթերը, այսինքն իրավական առումով դա շատ անհիմն մեղադրանք է եւ կրկնեմ նաեւ վարչապետի ասածը, որ հակառակը Ադրբեջանի սահմանադրության մեջ կա նման դրույթ, որը տարածքային պահանջներ է ներկայացնում ոչ միայն Հայաստանի, այլ նաև տարածաշրջանի այլ երկրների նկատմամբ, բայց մենք այն բանի բերումով, որ ես նշեցի, որ պայմանագրի մեջ մենք նշում ենք, որ այդ օրենքները վեր են ներ պետական օրենքներից, մենք նման հարց չենք բարձրացնում, ինչպես նաև դա մեր քաղաքական կամքն է խաղաղության պայմանագիր կնքել, ինչը որ ես շատ բացասական պետք է արձագանքեմ, որ Ադրբեջանի քաղաքական կամքի պարագայում մենք բազմիցս առաջարկել ենք, կարող ենք հենց այսօր կնքել։ Մագյան Նիկոլաշինյանը ասաց, որ եթե մեր սահմանադրությունը կխանգարի խաղաղության պայմանագրին, Հայաստանը սահմանադրությունը կփոխի։ Սա նորմալ հայտարարություն է միջազգային անդամ։ Ես նման բան չեմ լսել հայտարարության մեջ, ասել է, որ եթե նման բան կլինի եւ սահմանադրական դատարանը կորոշի, որ դա հակասում է, մենք նոր դրա մասին կմտածենք, բայց ես կրկնում եմ, որ մենք երբ խոսում ենք եւ քննարկում ենք, մենք հո չգիտեմ, ասենք դուք ո՞նց եք պատկերացնում, առանց իմանալու մենք որևիցե բան կամ առանց բազմաթիվ անգամ իրավաբանների եւ սահմանադրագետների հետ քննարկելու մենք կարող է նման հայտարարություն անենք, հա՞։ Չէ, հավատացեք, որ ոչ։ Ես վստահ եմ եւ հիմա էլ եմ վստահեցնում ձեզ, որ նման բան չկա ու չի կարող լինի։ Դա պատճառ չի, դա առիթ, հա։ Եվ չեմ բացառում, որ ենթադրենք ինչ որ օրեր անց, երբ որ կփարատվի, հա, այդ խոսակցությունը, որ ըստ իս միջազգային կառույցներում արդեն մարդիկ հասկացել են եւ կարծում եմ Ադրբեջանը պետք է, որ այդ մեսիջները ստացած լինի, որ այդ սահմանադրության վերաբերյալ պնդումը շատ անհիմն է, ես չեմ բացառում, որ վաղը միսուր մի հատ նոր պատճառ կգտնեն կամ նոր ինչ-որ բան կգտնեն, բայց այդուհանդերձ սա աշխատանք է, որը որ մենք առաջ ենք տանելու եւ մենք հետաքրքրված ենք խաղաղության պայմանագրի կնքմամբ եւ մենք աշխատել ենք, որ այն իրականություն դառնա։ Պարոն Սիմոնյան, ի՞նչ է կարծում, սա դե ես որոշումից հետո Բաքվի այդ կասկածները, որ անկախության հռչակագրին հղումը տարածքային պահանջները ենթադրում Հայաստանից կփարատվեն, այսինքն Հայաստան ակնկալում է նման։ Ես չգիտեմ, շատ բարդ հարց եք տալիս, ես չեմ կարող իրենց տեղը պատասխանել, բայց պետք է ասեմ, որ քաղաքական կամքի պարագայում ոչ մի խնդիր չկա հենց այսօր համաձայնեցված այն կետերը, որոնք որ կան, կնքել, որովհետև հիշում եք այս խոսակցությունը ինչպես սկսվեց։ Դեռ եթե չեմ սխալվում, իմ հանդիպման ժամանակ իմ գործընկերոջ հետ նա ասեց, որ 5 սկզբունքների հիման վրա նրանք առաջարկում են խաղաղության պայմանագիր կնքել, եթե չեմ սխալվում, Ղազախստանում էր
եթե չեմ սխալվում, կարող եմ տեղս սխալվեմ, եւ ես ասացի, որ Հայաստանը պատրաստ է այդ 5 սկզբունքներին։ Հիմա մենք ունենք համաձայնեցված 16, հա, ճիշտ եմ հիշում, 13 եւ 3, հա, արդեն ունենք դրան երկու անգամ գրեթե 2.5 անգամ ավելի շատ սկզբունքներ համաձայնեցված։ Բա ի՞նչ եղավ այդ հայտարարությունը, որ իմ գործընկերը օրինակ Տիկին Գաֆարովան իրենց իշխանության անունից հնչեցնում էր, որ ասում էր, իրենք 5 միջազգային սկզբունքներ են առաջարկում։ Հիմա կա 13 առնվազն համաձայնեցված, եւ մենք նորից առաջարկում ենք եւ կոչ ենք անում միջազգային հանրությանը խոսել սրա մասին Ադրբեջանի գործընկերների հետ։ Շատ տարբեր պատճառներ կարող է լինել, անշնորհակալ գործ եմ համարում մեկնաբանել, որտեվ չեմ կարող ասել հիմնական պատճառը, եթե իրոք Ադրբեջանը տարածքային նկարտումներ չունի, եթե իրոք Ադրբեջանի ղեկավարը ուզում է խաղաղություն տարածաշրջանում, դա գնդակը գտնվում է ադրբեջանական դաշտում արդեն շատ վաղուց, եւ մենք սպասում ենք Ադրբեջանի եւ պաշտոնական Բաքվի արձագանքին, թե խաղաղության պայմանագիրը որ հարթակում կկնքենք, ոնց կկնքենք, որտեղ են իրենք առաջարկում, որպեսզի քննարկենք։ Դուք գիտեք, որ շատ արդեն նույնիսկ արդեն միջազգային գործընկերներ հարթակներ են առաջարկում, տարբեր գործընկերներ հարթակներ են առաջարկում, այսինքն սա եւս մեսիջ է, որ միջազգային հանրությունը սպասում է, եւ նույն COP29-ի պարագայում, հա, ուզում եմ պատկերացնել, որ արդյոք պետք է, որ COP29-ի ընթացքում միջազգային գործընկերները, որոնք որ այցելեն Բաքու, խոսեն այս պայմանագրից, խոսեն ռազմագերիներից, որոնք գտնվում են Ադրբեջանում, խոսեն Ադրբեջանի նախագահի տարածքային պահանջներից Հայաստանի Հանրապետության նկատմամբ, ուզում եմ հասկանալ, դա Ադրբեջանին այդքան հետաքրքիր է եւ պետք է։ Դե դժվար process է, չեմ կարող ասել, պետք է շարունակենք բանակցել, փորձել եզրակացնել։ Չէ, ի՞նչ եք։ Տեսեք, մենք հիմա պատրաստվում ենք առաջին միջպետական համաձայնագրի վավերացմանը Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Ինչի՞ է պետք դա անվանել փակուղի։ Փակուղի ընդհանրապես ես չեմ կարծում, որ փակուղի է, ես կարծում եմ, որ մենք բանակցելու եւ խոսելու շատ տեղ ունենք, ուղղակի պետք է մի քիչ ավելի շատ իրար լսենք։ Ես ուզում եմ, որ ադրբեջանական կողմը մեզ ավելի շատ լսի եւ ավելի շատ բան հասկանա, քան իրենք միգուցե ուզում են, եւ միգուցե անցած պատմության պատճառով մտավախություններ ունեն, եւ հայկական կողմը պատրաստ է եւ փորձում է հասկանալ եւ հասկանում է շատ բաներ, որը որ ադրբեջանական կողմն է ասում, սա արդեն արեստավարժ լինելու եւ կամքի հարց է։